Հայաստանի եւ հայերի մասին հնագույն տեղեկություններից մեկը պատկանում է Հերոդոտոսին։ Հերոդոտոսի տեղեկությունները Հայաստանի մասին չափազանց հետաքրքրաշարժ են, հատկապես եթե մենք վերցնենք Հերոդոտոսի հաղորդումները պատմաշխարհագրական տեսանկյունից հարավարևմտյան սահմանը Քրիստոսից առաջ 5-րդ դարում ընդգրկել է Կոմագենեի տարածքն ամբողջությամբ։ Պարոն Մովսիսյանը մի հետաքրքիր հետազոտություն կատարեց եւ ցույց տվեց, որ արդեն հայտնի փաստերը համադրելով, որ հայկական տարի առկայությունը բացի բուն հայկական տարածքներից կարելի արձանագրել առնվազն 3 այլ օջախներում կամ վայրերում։ Ի նշենք, որ այս աշխատության գլխավոր նպատակը եղել է հիմնականում ուսումնասիրության առարկա դարձնել օտար աղբյուրները, քանի որ օտար լսարանի համար այդպիսով մեր դիրքերը եւ ձեռքբերված ինֆորմացիան պակաս խոցելի կդառնա։ Թագուհիների թեման բավականին հետաքրքիր է եւ կարեւոր մեզանում, սակայն քիչ ուսումնասիրված թեմաներից մեկն է համարվում, այդ ուղղությամբ Արտակ Մովսիսյանը բավական շատ աշխատանք է կատարել։ Այն ահռելի ժառանգությունը, որ նա է թողել, կարծում եմ անվերջ սովորելու, անվերջ Հայաստանը բացահայտելու, ճանաչելու հնարավորություն կտա բոլորին, բոլոր ժամանակներում, ապագա սերունդներին հատկապես։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն ռադիոհաղորդումն է։ Բարև ձեզ, ես Նոեմին եմ։ Սիրելի ընկերներ, այսօր մենք կրկին պատմական մի հետաքրքիր շրջայց ենք կատարելու, մեր պատմության խորքերն են գնալու եւ փորձելու ենք հասկանալ, թե օտար աղբյուրներում մեր հայերի եւ Հայաստանի մասին ինչ հիշատակություններ կան։ Այս զրույցի համար առիթ էր հանդիսացել վերջերս հրատարակված Արտակ Մովսիսյանի, Միքայել Մալխասյանի եւ Լիաննա Կարապետյանի համահեղինակած «Հայաստանն ըստ անտիկ հեղինակների պատմաշխարհագրական տեղեկությունների» գիրքը։ Այսօր տաղավարում ես հյուրընկալել եմ այս գրքի համահեղինակներից մեկին, Լիաննա Կարապետյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լիաննա, ինձ կասեք, ինչը առիթ հանդիսացավ, որ այս գիրքը հավաքեք, աղբյուրները նորից իմի բերեք, նորից նորովի մատուցեք մեր հանրությանը։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Մի փոքր խոսեմ գրքի նախապատմությունից։ Մենագրությունը իրականացվել է Գիտությունների կոմիտեի կողմից պայմանագրային ֆինանսավորմամբ իրականացվող դրամաշնորհի շրջանակներում։ Ցավոք պետք է նշեմ, որ աշխատանքները կատարելու վերջին փուլում կյանքից անժամանակ հեռացավ գիրքը համակարգող, աշխատանքը համակարգող եւ խմբի գլխավոր ղեկավար Արտակ Մովսիսյանը։ Պարոն Մովսիսյանի մասին խոսելը ինձ համար մի փոքր դժվար է, քանի որ Պարոն Մովսիսյանը ոչ միայն ժամանակի լավագույն պատմաբան հայագետներից էր, այլ նաև գիտական ղեկավար ինձ համար անփոխարինելի, ուստի որի բացը ոչ ոք կարծում եմ չի կարողանա լրացնել համենայն դեպս մասնագիտական առումով։ Այսինքն Արտակ Մովսիսյանը ձեզ հրավիրեց միանալ թիմին եւ մասնակցել աշխատանքներին։ Այո, Պարոն Մովսիսյանը ինձ եւ Միքայել Մալխասյանին, հայ պատմության ամբիոնի դոցենտ, ընդգրկեց այս թիմում եւ մենք պատրաստեցինք այս կոլեկտիվ մենագրությունը, որի գլխավոր նպատակներից մեկը եղել է պայքարել թուրք-ադրբեջանական պատմության կեղծարարների դեմ։ Բացի մենագրությունից պարոն Մովսիսյանը նախատեսում էր, որ պետք է կազմվեր նաև տեսանկարահանվեր 2-ից 5 րոպեանոց կարճամետրաժ տեսահոլովակները պետք է ներկայացնեին յուրաքանչյուր հեղինակի հայտնած պատմաշխարհագրական տվյալները քարտեզի վրա։ Տեսեք, երբ պատմությունը դառնում է ավելի տեսանելի եւ ավելի շոշափելի, այն ավելի հեշտ է ընկալվում եւ դառնում է ավելի հասանելի բոլորին։ Եթե գիրք օրինակ քչերը կարող են ձեռք բերել կամ
ընթերցելու հնարավորություն գուցե չեն ունենա, ապա այդպիսի կարճամետրաժ հոլովակների շրջանառությունը պատմությունը կդարձներ ավելի հասանելի եւ շրջանառվող, այո։ Հա, հատկապես մեր նոր ժամանակաշրջանում, երբ մարդիկ սովորել են հեռախոսներով իրենց հետ շրջել գիտելիքը։ Բացի այդ, հոլովակները պիտի լինեին մի քանի լեզուներով, առնվազն 5 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն, գերմաներեն, թուրքերեն, եւ այս ամենը ի վերջո պիտի նպաստեր նրան, որ պատմությունը հասանելի լինի նաեւ օտարներին։ Այսինքն, երբ մեր պատմության մասին վկայում խոսում են օտար աղբյուրները, դա ավելի արժանահավատ է, չէ՞ դառնում։ Եթե այդ մասին վկայում են միայն հայկական աղբյուրները, դա գուցե եւ դիտարկվի, որ մեր մասին խոսում են մեր պատմիչները, չէ՞։ Իսկ երբ օտար աղբյուրներն են վկայում մեր մասին, մեր սահմանային ընդարձակության կամ պատմության հնագույն շրջանի մասին, դա լուրջ կռվան է դառնում օտար կեղծարարների, թուրք-ադրբեջանական կեղծարարների դեմ պայքարելու համար։ Կարող ենք մենք ֆիքսել կամ անդրադառնալ, թե որն է հնագույն հիշատակությունը հայերիս ու Հայաստանի մասին։ Հայաստանի եւ հայերի մասին հնագույն տեղեկություններից մեկը պատկանում է Հերոդոտոսին։ Հերոդոտոսի տեղեկությունները Հայաստանի մասին չափազանց հետաքրքրաշարժ են, հատկապես եթե մենք վերցնենք Հերոդոտոսի հաղորդումները պատմաշխարհագրական տեսանկյունից, կարելի է առանձնացնել 6-ը, որոնք տարբեր տեղեկություններ են հայտնում հնագույն Հայաստանի սահմանների ու հայ ժողովրդի հետ կապված հետաքրքիր ինֆորմացիա, հա, փոխանցում ես։ Օրինակ, թվարկեք մեկ երկուսը։ Օրինակ, Հալիս գետի ակունքները գտնվում են Հայաստանում, Եփրատը սկիզբ է առնում Հայաստանից եւ նմանատիպ այլ կարեւոր հաղորդումներ։ Արտակ Մովսիսյանը մի հետաքրքիր հոդված է կատարել Հայաստանի հարավարևմտյան սահմանն ըստ Հերոդոտոսի տեղեկությունների։ Այստեղ գիտեք հետաքրքիրը որն է, որ գոյություն ունեցող գիտնականների շրջանում բազմաթիվ անգամներ ուսումնասիրության առարկա դարձած այս տեղեկությունները նորովի է մեկնաբանվում։ Երբ քարտեզագրվում է եւ դրվում է քարտեզի վրա այդ տեղեկությունները, մենք ստանում ենք նաեւ Հերոդոտոսի 7 անուղակի հիշատակություն, այսպես ասենք, որ Հայաստանի տարածքում Եփրատը եղել է նավարկելի։ Ինչ է սա նշանակում։ Եթե մենք նայենք Հայաստանի հարավարևմտյան սահմանը, Եփրատը նավարկելի է լինում հայկական Տավրոսի սահմաններից դուրս։ Եթե իջնենք մի փոքր ավելի հարավ, կտեսնենք, որ Հայաստանում Եփրատը նավարկելի է Կոմագենեի ապագա մայրաքաղաք Սամոսատի սահմաններից դուրս։ Ինչ է սա վկայում, որ մենք մեր հարավարևմտյան սահմանը Քրիստոսից առաջ 5-րդ դարում ընդգրկել է Կոմագենեի տարածքն ամբողջությամբ։ Հետաքրքիր է։ Ահա, վառապացույց է, հա, որ նորովի կարիք կա ուսումնասիրելու մի շարք հայտնի փաստեր ու իրողություններ, հա։ Այսինքն զարմանալիորեն դուրս է մնացել, այո։ Չեն համադրվել գուցե քարտեզի հետ, չեն զուգակցել։ Զարմանալիորեն դուրս է մնացել հետազոտողների ուշադրությունից եւ պարոն Մոսիսյանի այս հետաքրքիր հոդվածը գալիս է այդ բացը լրացնելու։ Հա, հետաքրքիր է։ Այստեղ մի հոդված տեսա, որ կոչվում է հայ էթնոսի տարածման աշխարհագրությունը մեր թվարկության սկզբին, Ստրաբոնի վկայությունների։ Այսինքն ներկայացված են ոչ միայն փորձել է ոչ միայն Հայաստանի սահմանները ընդգծել ըստ անտիկ հեղինակների, այլ նաև Հայաստանի սահմաններից դուրս ապրող հայերի աշխարհագրությունն է կամփոփել։ Մի շարք հեղինակներ անդրադարձել են Հայաստանի սահմաններին, Հայաստանի տարածքում ապրող հայերին, սակայն պարոն Մովսիսյանը մի հետաքրքիր հետազոտություն կատարեց եւ ցույց տվեց, որ արդեն հայտնի փաստերը համադրելով, որ հայկական տարի արկայությունը բացի բուն հայկական տարածքներից կարելի արձանագրել առնվազն 3 այլ օջախներում կամ վայրերում։ Դրանք գաղթօջախներ կարելի է անվանել։ Այո, իհարկե կարելի է գաղթօջախ համարել, քանի որ հայկական էթնիկ տարի արկայության մասին ենք խոսում դեռևս մեր թվարկությունից առաջ։ Հիմնականում տարածման շրջանները 3-ն են եղել՝ հարավում միջագետքը, հյուսիսում
կոխիդա կամ կոխիդայի շրջանը եւ արևելքում վրկանած աշխարհը։ Այս ամենը հնարավորություն է տալիս արձանագրել մի փաստ, որ եթե մենք սկսում ենք Գաղթօջախի պատմությունն առհասարակ 4-րդ դարից, Սասանյան Պարսկաստանում տեղի ունեցող հայերի բռնագաղթով, ապա սա մեզ հնարավորություն է տալիս Գաղթօջախի կամ Գաղթօջախների պատմությունը հայկական տանել ավելի թվագրել, այո, տանել ավելի վաղ շրջան։ Վրկանած աշխարհագրորեն որ մասում է հիմա, որ տարածքի մասին ենք խոսում։ Վրկանած աշխարհ ասելով նկատի ունենք, վրկանած աշխարհը զբաղեցնում է արևելյան շրջանները, Կասպի ծովից հարավընկած ափամերձ շրջաններն են զբաղեցրել։ Այսինքն ունենք հիշատակություն, որ այդտեղ հայկական գաղթօջախներ են եղել, հայեր են ապրել այդտեղ։ Ինչ տեսակ ինֆորմացիաներ են դրանք, ասենք կենցաղ են ներկայագրում կամ առևտրային գործունեության մասին են պատմում, ինչի մասին են դրանք։ Ձեր հարցին դժվարանում եմ պատասխանել, ինչու, որովհետև Ստրաբոնի մոտ պահպանված տեղեկությունները չեն մանրամասնում, թե ինչպես կամ ինչով են զբաղվել հայերն այնտեղ, հա, ինչպես են հայտնվել կամ ինչով են զբաղվել հայերն այնտեղ։ Օրինակ, եթե խոսենք հայերը միջագետքում, ապա Ստրաբոնը հայտնում է, որ հայերը զգալի թիվ են կազմել միջագետքի 3 ժողովրդների հետ միասին, խոսքը ասորիների, արաբների մասին են։ Հայերը եւս մեծ թիվ են կազմել միջագետքում։ Եթե խոսում ենք հայերը կողքիսում, հա, մեզ հայտնի տեղեկությունները թույլ են տալիս ենթադրել, որ հայերը այստեղ կարող են հայտնված լինել դեռևս Սարդուրի երկրորդի կառավարման տարիներից, քանի որ վանթակավորությունը նվաճել էր այս շրջանները ու դարձրել էր իր տերության մի մասը։ Ենթադրելի է, որ այդ ժամանակահատվածում է հայկական տարիթիվը մեծացել այդ շրջաններում։ Իսկ ինչ վերաբերվում է վրկանած աշխարհին, ինչպես ասացի, Կասպիս ծովի հատվածներում, հա, ափամերձ շրջաններում բնակվող հատվածների մասին, ես այստեղ մի հետաքրքիր վերնագիրել գտա, փոքր հայքի թագավորության գահացանկը։ Շատ հետաքրքիր է, ովքեր կան այդ գահացանկում եւ ինչպես է կազմվել այդ ցանկը։ Ես հիմա բացեմ նաեւ այդ էջը։ Եթե վերցնենք կրծեր հայկական թագավորությունների պատմությունը, կտեսնենք, որ այն քիչ ուսումնասիրված թեմաներից է հայագիտության մեջ։ Հիմնական դերակատարությունը եւ ուսումնասիրության հիմնական առարկան դարձել է մեծ հայքը, սակայն կրծեր թագավորությունները, ինչպիսիք են փոքր հայքը, ծոպքը, կոմագենեն, դուրս են մնացել հետազոտողների ուշադրությունից։ Եթե վերցնենք մեծությամբ երկրորդ հայկական թագավորությունը, ինչպես ասացիք, փոքր հայքի թագավորությունը, եւ նայենք կատարված աշխատանքները, պիտի փաստենք, որ շատ քիչ տեղեկություններ են մեզ հայտնի ու շատ քիչ է դարձել ուսումնասիրության առարկա։ Պարմովսիսյանը եւ նաեւ ես այս հոդվածի շրջանակներում փորձում ենք լրացնել հենց առկա այդ բացը։ Տեսեք, գոյություն չունի որևէ ամբողջական ուսումնասիրություն, որը ցույց կտա կամ կներկայացնի փոքր հայքի թագավորության տարածքային ընդգրկման վերաբերյալ մի շարք կարևոր հարցերի, հա, հարցեր, կբարձաբանի մի շարք կարևոր հարցեր։ Չկա մի աշխատություն, որը ամբողջությամբ ցույց կտա փոքր հայքի թագավորության գահացանկը և մի շարք այլ հարցեր, բայց պարզապես ձեր հոդվածով կարողացել եք դա այդ բացը ինչ-որ չափով լրացնել, հա՞։ Այդ բացը որոշ չափով այո լրացվել է, նա հստակեցվել է թագավորության գոյության շրջանակները ժամանակագրական առումով, երբ է հրճակվել, մինչև երբ է գոյություն ունեցել։ Կպատմեմ դրանց մասին։ Փոքր հայքի թագավորությունը հրճակվել է Քրիստոսից առաջ 331 թվականին և գոյություն է ունեցել մինչև մեր թվարկության 72 թվականը։ Դրիվ հելենիստական ժամանակաշրջան։ Այո, հելենիստական դարաշրջանի կրծեր հայկական թագավորություններից մեկն է եղել եւ հետաքրքիր է, որ ուշադրության չի արժանացվել միջև վերջերս։ Թագավորության գահացան
դեպքում, եթե նայենք ուսումնասիրությունները 19-րդ դարի վերջից սկսած մինչև 20-րդ դարը, ընկած ժամանակահատվածում կտեսնենք, որ մի շարք հետազոտողներ տարբեր գահակալների են մցրել փոքր հայքի գահացանկում եւ հակառակը իրական գահակալներին դուրս են թողել, հա, գահացանկից։ Պարոն Մովսիսյանի հետ, որովհետեւ երբեմն սխալ կերպ է մեկնաբանվել սկսում նախբյուրներում առկա տեղեկությունները կամ ուսումնասիրողները ընտրաբար են, հա, վերցրել այս կամ այն գահակալին աղբյուրների ինֆորմացիան աղբյուրներում քիչ լինելու պատճառով։ Արտակ Մովսեսյանը որոշել էք, որ դա ամբողջացնեք եւ ճշգրտորեն ներկայացնել ցանկը։ Այո, եւ վերականգնել են քննության արդյունքում ստանալով շուրջ 17 գահակալի գահացանք բաղկացած 17 գահակալներից։ Դրանք էլի օտար աղբյուրների հիման վրա են ստեղծվել, թե նաև մեր սեփական աղբյուրներն են օգտագործվել։ Օգտագործվել են եւ սեփական եւ օտար աղբյուրների հաղորդած տեղեկությունները օգտագործվել են։ Իսկ մեր աղբյուրները հայկական եւ օտար աղբյուրները որքանով են համադրելի պատմության տարբեր ժամանակաշրջաններում փաստերը ճշգրտելու համար։ Տեսեք, երկու աղբյուրներն էլ չափազանց կարևոր են, սակայն պիտի նշենք, որ այս աշխատության գլխավոր նպատակը եղել է հիմնականում ուսումնասիրության առարկա դարձնել օտար աղբյուրները, քանի որ օտար լսարանի համար այդպիսով մեր դիրքերը եւ ձեռքբերված ինֆորմացիան պակաս խոցելի կդառնա։ Գլխավոր նպատակը մենագրության դա է եղել, հիմքում դնել օտար աղբյուրները եւ ստացված արդյունքները լսարանին հանրությանը ներկայացնել ոչ միայն հայկական աղբյուրների, հա, աչկերով կամ մեր աչկերով, այլ նաև օտարների հաղորդած տեղեկությունների։ Չէ, իսկապես դա շատ կարևոր է, որովհետև մեղադրանքը շատ է։ Դուք եք ձեր մասին ասում եւ ձեր մասին ոչ մեկ չի հիշատակում, այդ մեղադրանքը իսկապես շատ է։ Չնայած կարծում եմ, որ միշտ չի, որ պետք է ուշադրություն դարձնել այդ մեղադրանքներին, պետք է նաև մեր սեփական աղբյուրները լավ իմանալ, լավ ճանաչել մեր սեփական մշակույթը, բայց փաստել, որ մեր ունեցած փաստերի վրա, տեղեկությունների վրա օտարները նաև պատում են ու հաստատում են դրանք, շատ ավելի հիմնավոր ու շատ ավելի կայուն է դարձնում մեզ մեր հողի վրա։ Կասեք, ըստ ձեզ գրքի արժեքը ո՞րն է, որովհետև ամեն դեպքում անգամ խորհրդային շրջանում ունեինք մի շարք, որտեղ ամփոփում էին օտար աղբյուրների նյութերը հայերի ու Հայաստանի մասին։ Սա ինչով է առանձնանում, ո՞րն է սրա առանձնահատկությունը։ Ի տարբերություն մյուս աշխատանքների, որ իրականացվել են այս ուղղությամբ, մեր աշխատանքը մի փոքր այլ նպատակ էր հետապնդում։ Հիմնական նպատակներից մեկը եղել է օտար աղբյուրների հայտնած պատմաշխարհագրական տեղեկությունները վերլուծելու եւ ուսումնասիրության դաշտ բերելու միջոցով կատարել հետազոտական աշխատանք, որը թույլ կտա մեզ Հայաստանի հնագույն շրջանի վերաբերյալ վիճելի, գուցե ոչ այնքան հայտնի փաստերը քննել եւ նորովի ներկայացնել։ Գլխավոր խնդիրներից մեկը եղել է դա, եւ պարոն Մովսիսյանը իր գործնեության ողջ ընթացքում առհասարակ նպատակողված ինչ է արել, պայքարել է, որպեսզի պատմության մեր մի շարք անհայտ կամ գուցե քիչ հայտնի էջերը դառնան ավելի հայտնի, ավելի հասանելի, եւ իր գործնեության ողջ ընթացքում պայքարել է հայ պատմության կեղծարարների դեմ, եւ այս գիրքը որպես հանրագումար, որպես արդյունք այդ փաստի վառ ապացույցներից մեկն են, հա։ Մի այսպես հարցամ, չգիտեմ ձեր ուսումնասիրությունների հետաքրքրությունների մեջ մտել են դրանք թե չէ, հատկապես գահացանկը ուսումնասիրելուց հետո։ Իսկ կանանց մասին, թագուհիների մասին հիշատակություններ կան, կանանց վերաբերող պատմաշխարհագրական ինֆորմացիաներ կան։ Թագուհիների թեման բավականին հետաքրքիր է եւ կարեւոր մեզանում, սակայն քիչ ուսումնասիրված թեմաներից մեկն է համարվում, այդ ուղղությամբ Արտակ Մովսիսյանը բավական շատ աշխատանք է կատարել, սկսած 10-ականավոր հայթագուհիներից, որը տպագրվեց 2014 թվականից։ Թագուհիների վերաբերյալ աշխատանք եւս կա գրքում,
Արտակ Մոսիսյանը փոքր հայքի թագուհիների քահացանքն է ամբողջությամբ վերականգնել, կատարված ուսումնասիրությունների եւ սկզբնախբիրների ընձեռաց հնարավորության վրա վերականգնվել է փոքր հայքի թագուհիների ողջ քահացանքը։ Ահա, հեսա գտա։ Ահա։ Փոքր հայքի թագուհիները, հիմա բացեմ դա, անուններ գտնեմ նաեւ ինձ համար։ Արքայացանկը փոքրայքի թագուհիների գահացանկը ներկայացնելիս առաջին թագուհին, որին պարոն Մոսիսյանը անդրադարձել է, Լաուդիկե թագուհին է, վերջինս եղել է Պոնտոսի արքա, Միհրդատ եւ Պատորի կողակիցը եւ թագուհին։ Իդեպ Միհրդատ եւ Պատորի կյանքը ուսումնասիրելով մենք կտեսնենք, որ նա շատ կանայք է ունեցել, սակայն թագուհու կարգավիճակ ունեցել են միայն երկուսը՝ Լոդիկեն եւ Մոնիմեն։ Գրքի երկրորդ մասում առանձնացված են անտիկ սկզբնախնդրի պատմաշխարհագրական տեղեկությունների քրիստոմատիան ու հիմնականում հեղինակներն են, այսինքն բացի ուսումնասիրություններից նաեւ ըստ հեղինակների ներկայացված ու մոտ ինչ տվյալներ կան ըստ իրենց քրիստոմատիայի։ Այո, գրքի երկրորդ բաժինն ամբողջությամբ ներկայացնում է անտիկ հեղինակների հայտնած պատմաշխարհագրական տեղեկությունների քրեստոմատիան, որտեղ հիմնականում առանձնացված են տվյալ հեղինակների հայտնած պատմաշխարհագրական տեղեկությունները։ Կան շատ հեղինակներ, որոնք օրինակ մեզ են հասել միջնորդավորված, նման հեղինակների թվին կարելի է դասել նաև Կտեսիաս Կնիդացուն, ում հաղորդած տեղեկությունները հայագիտական առումով չափազանց հետաքրքրաշարժ են, սակայն գիրքը որպես այդպեսին մեզ ցավոք չի հասել։ Նրա հայտնած տեղեկությունները մենք ստանում ենք Փոթ Պատրիարքի եւ Դիոդորոս Սիկիլիացու երկերի շնորհիվ։ Այսինքն մենք այս հատվածում ներկայացրել ենք ոչ միայն այն աշխատությունները, որոնք մեզ հասել են, որոնք մենք ունենք, այլ նաև միջնորդավորված, սակայն հայագիտական տեսանկյունից չափազանց հետաքրքրաշարժ, հա, մեզանում չշրջանառված փաստերն ու տեղեկությունները։ Գրքի աշխատանքների ժամանակ կար ինչ-որ մի բան, որ ձեզ համար նորովի բացահայտեց հայոց պատմությունը, որ այդ փաստը ձեզ շատ ուրախացրեց կամ զարմացրեց։ Գիտեք, անկեղծ պետք է պատասխանեմ, աշխատանքի ողջ ընթացքում ես ամեն անգամ մի նոր բան եմ ինձ համար բացահայտել, քանի որ այստեղ հավաքված նյութերը իրականում հայագիտության մեջ շատ քիչ են շրջանառվել։ Եթե անգամ շրջանառվել են այլ տեսանկյունից, իսկ նորովի գնահատելը ու վերհանելը մեզ թույլ տվեց հանգել մի շարք եզրակացությունների, որոնք նախկինում կատարված չի եղել կամ տեսանելի չի եղել։ Ամենաց հայտունը, որ ամենաշատը ձեզ զարմացրեց, որն էր։ Ինձ համար հատկապես շատ հետաքրքիր էր գահացանկերի վերականգնման գործընթացը, որը իրականացվեց իմ և պարոն Մոսիսյանի կողմից։ Թագուհիների գահացանկի վերականգնումը ինչը շատ հետաքրքիր էր, թագուհիներ, որոնք պակաս հայտնի են կամ գուցե անհայտ են մեզանում, դրվեցին շրջանառության մեջ։ Կպատմեք, թե Արտակ Մովսիսյանի աշխատանքը ինչ հետաքրքրություն, ինչպես էր կազմակերպում Արտակ Մովսիսյանն իր աշխատանքը։ Պարոն Մովսիսյանի մասին խոսելը ինձ համար մի փոքր դժվար է, նրա կորուստը առհասարակ մեծ կորուստ էր բոլորիս համար եւ հայագիտության եւ պատմագիտության տեսանկյունից, սակայն ես պարոն Մովսիսյանի հետ ունենալով, պարոն Մովսիսյանը ինձ համար ոչ միայն եղել է գիտական ղեկավար, աշխատանքային ղեկավար, այլ նաեւ որպես ավակ ընկեր, խորհրդատու, ումից կարելի էր անվերջ սովորել։ Ինձ համար, չգիտեմ, բավականին հեշտ է եղել աշխատել պարոն Մովսիսյանի հետ, ինչու, որովհետև պարոն Մովսիսյանը օժտված է եղել մարդկային այնպիսի որակներով, որոնք շատ կարևոր են շփման մեջ, առհասարակ շատ հստակ պահանջեր։ Պահանջկոտ լինելով հանդերձ, պարոն Մովսիսյանը շատ խրախուսում էր, աջակցում էր, օգնում էր ամեն ինչով, չգիտեմ, գրքերից, գրականությունից սկսած մինչև հոգեբանորեն աջակցություն, որ դուք կարող եք, պիտի անեք, կամ չգիտեմ նման բաներ։ Այդ մասին կփաստեն պարոն Մովսիսյանի հետ աշխատող բոլոր մարդիկ, բոլոր ուսանողները, որոնք ճանաչել են նրան, միայն ես չեմ ասում դա, բոլոր կփաստեն։ Իր անժամանակ մահա իսկապես կիսատ գործեր նաև չէ թողեց, կան ինչ-որ հնարավորություններ կամ մարդիկ, ովքեր
նույնիսկ դուք, որ հիմա իր աշխատանքները շարունակելով եք զբաղվելու։ Տեսեք, պարոն Մովսիսյանի անժամանակ մահից հետո հենց տվյալ մենագրության շրջանակներում ասեմ, կային բավականին կիսատ մնացած ուսումնասիրություններ և երկրորդ բաժնում բավականին մեծ թվով անտիկ հեղինակների հայտնած պատմաշխարհագրական տեղեկություններ, որոնք չներառվեցին այս մենագրության մեջ։ Կիսատ էին դրա համար։ Կիսատ էին, այո։ Իսկ մենք ունենք ժամանակի սղության խնդիր և գիրքը հրատարակելու խնդիր, ուստի մենք ինչպես գրքի առաջաբանում ենք ասել, նախատեսում ենք գրքի լրամշակված և ավելի ընդարձակ տարբերակի հրատարակում, և բացի այդ Մախասյան Միքայելը, գրքի համահեղինակներից մեկը, շատ մեծ աշխատանք է կատարում այդ ուղությամբ, և պարոն Մովսիսյանի մի շարք կիսատ մնացած գործերը ավարտին հասցնելու ուղությամբ հենց պետք է նրան շնորհակալություն հայտնեմ, հա, ես ինքս ինձ և պարոն Մովսիսյանին խոստացել եմ, որ ավարտին պետք է հասցնեմ հայկական կրտսեր թագավորությունների հետ կապված հետազոտական աշխատանքը, որ սկսել էինք միասին, հուսամ մի օր պատրաստ կլինի։ Հետաքրքիր, իսկ հնարավորություն կա բացի հունահռոմեական աղբյուրներից նաև այլ աղբյուրներին անդրադառնալ, ասենք, չգիտեմ, շումերական կամ մասորական աղբյուրներին անդրադառնալ։ Ինչ-որ նյութ թողել է Արտակը Մովսիսյան, որ դրա հիման վրա կարելի լինի շարունակել։ Պարոն Մովսիսյանի մահից օրեր առաջ մենք գիտությունների պետական կոմիտեի շրջանակներում շահեցինք ևս մեկ ծրագիր, նվիրված Հայաստանը Քրիստոսի առաջ 3-ից 3-րդ հազարամյակներին։ Հենց այս ծրագրի շրջանակներում պարոն Մովսիսյան նախատեսում էր չափազանց կարևոր մի աշխատանք կատարել և շրջանառության մեջ դնել նաև այդ նյութերը։ Ծրագիրը հիմա շարունակվում է և մենք իրականացնում ենք Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ղազարյան Ռոբերտի և Ցականյան Ռուսլանի հետ միասին, և շատ ուրախ եմ, որ այդ ծրագիրը ևս կիսատ չի մնա և կունենանք արդյունքներ, հա, վերջնարդյունք կունենանք այն գաղափարը, որ պարոն Մովսիսյանը դրել էր ու ցանկանում էր իրականացնել, սա չի մնա, կհանձնվի։ Իսկապես շատ կարևոր է, որովհետև այն աշխատանքը, որ Արտակ Մովսիսյանը և մեր շատ երախտավոր գիտնականներ անում են, պիտի շարունակող ունենա, որովհետև եթե կիսատ են մնում, այդպես էլ մնում են պատմության ինչ-որ դարակներում և կյանքի չեն կոչվում, լավ է, որ կան շարունակողներ, լավ է, որ կան նրա գործի էստաֆետը վերցնողներ և առաջ տանողներ։ Ես ուրախ եմ և հուսամ, որ առաջիկա ամիսներին կամ գոցե հաջորդ տարի կկարողանանք տաղավարում կրկին հանդիպել և նոր աշխատանքների մասին կրկին խոսել։ Կալեմ հրավերի համար, ես էլ մեծ հույս ունեմ, որ բոլոր այն ծրագրերը, որոնք պարոն Մովսիսյանը ցանկանում էր իրականացնել, ի վերջո կունենան արդյունքներ, կիսատ չեն մնա, ես վստահ եմ, որ կիսատ չեն մնա, քանի որ կան մեր օրերում էլ փայլուն գիտնականներ, որոնք փորձում են ավարտին հասցնել պարոն Մովսիսյանի կիսատ թողած գործերը, իսկ այն ահռելի ժառանգությունը, որ նա է թողել, կարծում եմ անվերջ սովորելու, անվերջ Հայաստանը բացահայտելու ու ճանաչելու հնարավորություն կտա բոլորին, բոլոր ժամանակներում, ապագա սերունդներին հատկապես։ Նաև պիտի շնորհակալությունս հայտնեմ Արտակ Մովսիսյանի տիկնոջը, տիկին Երանուհուն, որ նաև ինքը հետևողականորեն և հոգատարությամբ շարունակում է ամուսնու գործի հանրահռչակման հարցերով զբաղվել, նաև ձեզ տիկին Երանուհի շատ շնորհակալություն։ Մենք էլ կփորձենք ինչով հնարավոր է ձեզ օգտակար լինել և մարդկանց ավելի շատ պատմել այն աշխատանքների և այն նյութերի մասին, որոնք Արտակ Մովսիսյանը պեղում էր, գտնում էր, մաքրում էր ստից ու կեղծիքից և փորձում էր մեզ ներկայացնել նաև իր աշակերտների, իր ուսանողների և իր գործընկերների միջոցով։ Ինքնություն հաղորդումը այսօր ավարտում է իր աշխատանքը, տաղավարում է սիրով հյուրընկալել էի պատմաբան Լիաննա Կարապետյանին, ով Արտակ Մովսիսյանի և Միքայել Մալխասյանի հետ հեղինակել էր Հայաստան նստ անտիկ հեղինակների պատմաշխարհագրական տեղեկությունների հետաքրքիր ու կարևոր գիրքը։ Շնորհակալություն ձեզ շատ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ուրախ եմ այստեղ գտնվելուս համար։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։